Կիսաբացրու սամութներից ներս թափարող մարդկային մտքեր, յուրականչուր աշխատանքային երեկո, բարև ձեզ, դուք միացել եք երկրի TV1 Tech Show-ին. Աշոտ Պետրոսյանը 30 տարի ապրեց իր մայրիկի եւ նրա երկրորդ ամուսնու Արամայիսի հետ, բայց այդպես էլ չկարողացավ լավ հարաբերություններ ունենալ Արամայիսի աղջկա Կարինե Բադալյանի հետ։ Հոր մահից հետո նրանց հարաբերություններն էլ ավելի բարի երեկո Աշոտ։ Եվ այսպես ձեր մայրը բաժանվում է հայրիկից եւ որոշում ու այլ տղամարդու հետ կյանքը կապել, ով եւ ձեզ ոչ բիոլոգիապես, բայց ինչպես դուք եք ըմբնում հայր է դառնում։ Այո։ Ինչպես է տեղի ունենում այդ հանդիպումը։ Դեռևս 83 թվականին Ադրբեջանի տարածքում Կուրչի գյուղում խորթ հայրս եւ մայրս իրար հետ ամուսնանում են, բայց ոչ ԶԱԳՍ-ով։ Այնուհետեւ ես 83 4 թվին ես միանում եմ իրենց։ Ապրում ենք համատեղ կյանքով, առանց որևէ խոչընդոտի, լրիվ նորմալ ձևով, ոնց որ ընտանիք։ Դուք 9 տարեկան եք այդ ժամանակ, հիշում եք։ Այո, ես 4-րդ դասարանում միանում եմ իրենց, 3-րդ դասարանը ԶԱԳԼԻԿ գյուղում վերջացնում եմ 4-րդ դասարանի սեպտեմբերի 1-ից միանում եմ մորս եւ խորթ հորս։ Ապրում ենք նորմալ հարաբերություններով, ոնց որ մի հատ ընտանիք, ոնց որ որնա որ ընտանիք նորմալ ձևով, միջև 89 թիվը։ Արամայիսը միջև ձեր մայրիկի հետ կյանքը կապել ունեցել է եւս մեկ ընտանիք, որտեղ եղել է մեկ զավակ Կարինե անունով դուստր։ Այո, այո, Կարինե անունով աղջիկ։ Կարինեն 80 թվից չի ապրել գյուղում, 10-րդ դասարանը ավարտելուց հետո տեղափոխվել է Երևան քաղաք, 83 թվից ամուսնացել, իր կյանքը կապել իր ամուսնու հետ։ Այսօր խնդիրը, որը ծագել է ձեր ընտանիքում, այսինքն այն ծխամատյանում, որի հետ խնդիրն է, 89 թվականի տեղափոխության արդյունքում, երբ ադրբեջանական գյուղից դուք տեղափոխվում եք Վարդենիսի Ծափաթա գյուղ, այո, այնտեղ մենք ունենք փաստաթղթեր, որը որ Կուրչի գյուղից տեղափոխվել ենք 4 հոգի։ Ես, մայրս, խորթ հայրս եւ մորականս տատը տեղափոխվել ենք Ծափաթա գյուղ, այդտեղ ծխամատյանը հիմքը հանդիսացել է այդ 4 հոգին։ Իսկ ընթացքում մորականս տատը ունեցել է իր տունը, առանձնացել, պարզա աներ զոնքաճ մի քիչ լավ չէր նայվի, իրար հետ չէին կարող ապրեն։ Ես չափահաս եմ դարել, առանձնացել իմ առանձին տնամեր ցողամասով, մնացել են հայրս եւ մայրս նույն ծխի տակ։ 2004 թվականին գալիս է լույսապայծառ առավոտներից մեկը, երբ ինֆորմացիան, որը այսօր դարձել է գլխացավանք, 10 տարի անց հյուր է գալիս ձեզ ճակերտների միջոցով։ Երբ որ գյուղապետը Թագուհի Բոյաղչյանը, այսօրվա հիմիկվա գործող գյուղապետը նույնպես մորես կանչում է գրքույկը որպեսի տրամադրի մորես։ Եվ պարզ իր բարերն եմ ես կրկնում, մորս ասում է դու օթի մեջ ես, ասենց է ցույցա տալ, որ խիա օթի մեջ ես չգիտեմ, Կարինեի անունն է գրված գրքույկի մեջ։ Կարինեն դա ձեր խորթ հոր դուստրն է, այո, այո, որը երբևէ այդ տանն ապրել է, երբևէ ոչ մի անգամ չի ապրել, ահա, գյուղում ինքը չի բնակվել ընդհանրապես, 91 թվին եկել է գրանցվել, հաշվառվել գյուղում, երևի այն պայմանով, որ նորից պետք է հելնի ու տենց միջև այսօր մնում է գյուղում հաշվառված, երևի գյուղապետի խորհրդով, որ մնա, մենք քեզ կօգնենք այն տարը տիրանաս։ Իսկ ընթացքում մորս անունը ջնջում են ծխամատյանից, այդ նույն էջից, եթե չեմ սխալվում 87 կամ 88 էջն է, ու առանձին ծխամատյանի էջ բացում մորս անունով, որտեղ որ ընդհանրապես ոչ մի մետր հող կա գրանցված, ոչ մի հատ, ոչ մի բան չունի, դատարկ էջ է ուղակի։ Փոքրիկ դատար, որից հետո մենք վերադառնում ենք այն ծխամատյան, որն այսօր խնդիր է դարձել, ինչից այսօր ծուխ է գալիս։ Սա Կիսաբաց լուսամուտներն է, դուք դիտում եք երկրի TV1 Talk Show-ն։ Երկրի TV1 Talk Show-ի բոլոր թողարկումները դիտեք
YouTube-ի ATV Հեռուստաընկերության պաշտոնական ալիքում։ Արտահայտեք ձեր կարծիքը, ծավալեք քննարկումներ Կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ նաև Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Երկրի թիվ 1 Talk Show-ն բացել է իր դռները բոլոր նրանց առջև, ովքեր օգնության, սեփական պատմությունները, խնդիրները եւ կարծիքները բարձրաձայնելու կարիք ունեն։ Բոլոր նրանց, ովքեր խճճվել են կյանքի բարդ իրավիճակներում, բոլոր նրանց, ովքեր հուսահատվել են, ում կյանքը իրականության ու ստի մարտադաշտ է դարձել, մենք պատրաստ ենք օգնել։ Պոլիգրաֆ սարքի միջոցով ճշմարտությունը բացահայտելով 99.9%-ով։ Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են հենց տաղավարից հետևել իրադարձությունների զարգացմանը, մասնակցել նկարահանումներին, ունենալ հնարավորություն հենց տաղավարում արտահայտել սեփական կարծիքը, կարող են զանգահարել մեզ եւ գրանցվել։ Բոլորին եւ ջանկություն, goodbye։ Իսաբաց լուսամուտներ։ Շնորհակալություն, որ ընտրել եք մեզ, սա Կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք տաղավար և առաջնահերթ հիշեցնում ձեզ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին։ Մենք այստեղ ծնենք, որպեսզի միասին կարողանանք պայքարել այն ընտանիքների համար, ովքեր դժվար կացության մեջ են և ձեր օգնության կարիք ունեն։ Կատարեք անվանական դրամական փոխանցումներ այն հաշիվներին, որոնք տեսնում եք այս պահին ձեր էկրանի ներքևի հատվածում։ Կամ նյութական օգնություն ցուցաբերելու համար զանգարեք Թեժգիծ +374 60 53 17։ Այս պահին ուզում եմ հրավիրել նաև տաղավար մեր այսօրվա հերոսուհիներից ևս մեկին, Սեդա Պետրոսյանին, նա այստեղ է։ Բարի երեկո, Տիկին Սեդա։ Քիչ առաջ տեղեկացանք այն մասին, որ գյուղապետը ձեզ տեղեկացնում է այն մասին, որ դուք այդ ծխամատյանում ոչ անելիք, ոչ էլ ասելիք ունեք։ Չհարցրեցիք ինչպես է ստացվել, որ պարզապես ձեզ դուրս էին հրավիրել այնտեղից։ Որ գյուղապետը կանչեց, գնաց, որ ծխամատյանը վերցնա։ Ահա։ Ես չէի իմանում, դե պասպորտը ու գրանցված եմ ծափաթաղում։ Չգիտեմ, որ ինձ անելա։ Ինչ եմ իմանում։ Ծխամատյանը որ վերցրի, ծխամատյանը ոչ։ Սեփական շնորհման գործուկա։ Վերցրուց այս ձևի արավ, ասաց՝ դու ոթ ծկախված ես։ Ասի՝ ինչ չէ դի, մա գերակով 4-ով եկել ենք այստեղ։ Այդ երկուսը գնացին։ Ես ու ամուսինս մնացինք այդ տանը։ Պետք է ես ու ամուսինս լինեի, թե մի ազնական մեկն էլ լինի։ Դե դրան վերելա դրել Կարինե Բադալյանի անունը։ Դե Կարինե Բադալյանի անունը գրել են։ Իս ծխամատյանի ցանալ առանձին ընտանիք դասավորալ, ոչ հող, ոչ տուն, ոչ սեփականություն չունա, ոչ մի բան էլ այս չունա։ Տիկին Կարինեն առհասարակ ինչպես է հայտնվել այդ տանը։ Տիկին Կարինեն 91 թվին եկա Իրան տեղաշորը օժիտը վերցրու տարավ։ Իսկ Արմայիս Բադալյանը, որը այդ ես գնացել եմ, որ տները փոխանակը բերեմ։ Տները փոխանակը մերեմ, եկել է հորը թողել տեց, փողոցումը տունը չի եղել։ Շփում ուներ Արամայիսը դստեր Կարինեի հետ։ Նա մարդուն չի եկել, որ շփում ունենա։ Հետո եկավ, արդեն շփվեց, մոտեցավ, որ կրակոսները եղում են սնարյադը քչում են ծափաթաղի վրա։ Կրակոսների համար չի եկել, վախեցավ, թե ինչ չգիտեմ։ Հայրական տունը փոխանակելու համար քուշ չի եկել։ Չեմ տեսել նրան նկարի եկել։ Մի խոսքով ես կներկայացնեմ, որ հարազատ հայրը աղջկա հարսանիքին չի մասնակցի։ Հա։ Ինքը փողոցից նա գնացել։ Ասում են Կարի աղջի Իրան բարեկամները քերին ա եղել։ Փողոցից ո՞նց է գնացել։ Դե քերին ա տնից Երևանից, իրանք չեն եկել, Ադրբեջանից չի ամուսնացել, հայրն էլ չի եկել, Երևան քաղաք, որպեսզի հոր գնացել են զանգելաշնի մասնակցի։ Դուք ես մանրամասները պատմեք ընդհանրը ապացուցելու համար, որ հայրը դստեր հետ շփում չի ունեցել եւ այն, որ այսօր հայրը չես։ Բարի մի անգամ ես ներկայացել եմ։ Արի ասելատ իմ հերը չես։ Բերքահավաքից բերքահավաք եկել է գյուղ, ավտոն բարձել, եկել քաղաք։ Բարին մի անգամ կամ երկու անգամ է այդ գործողությունը եղել, իր ներկայությունը եղել գյուղում։ Կարիքների համար։ Իսկ որ
ընդհանրապես շփում ունենա, գնա, գա, եսի մինչ այդ ձեի բան չի։ Իրանորը խնամի, իրանորը գործարքը կատարել են ծափաթաղ գյուղապետի հետ համատեղ։ Ահա։ Դատական process-ների ընթացքում ինձ հայտնի եղավ, որ Բադալյան Կարինե եւ Բադալյան Արամայից սեփական աշնորվել է տնամերցողամաս 1800 մետր տնամերցողամաս կիսա կարուց շինությունով, որը որ ինձ իմ կարծիքով գյուղապետի հետ համատեղ իրանք գործարք են կատարել, 1800 տնամերձը կմնա գյուղապետին, տունը կմնա Կարինե Բադալյանին, Սեդա Պետրոսյանը կմնա դրսում։ Իրանք գործարք են կատարել։ Իսկ ինչու է գյուղապետին մեղադրում, ինչ հիմք ունեն դրա համար։ Ես գյուղապետը, քանի որ միջև իր աստորագրությունն է, ինքն արել, ինքը հետին թվով արել, եթե ինքը չի արել, վկայականը, նեորոքայը։ Իրաձեռագիրն է։ Ես քրեական Բադալյան Արմայիս է համաձայնությամբ։ Մի րոպե։ Ես քրեական գործ եմ հարուցել տվել։ Ո՞վ է ձեր գյուղապետը։ Ընթագուհի Բոյախչյանը։ Քրական գործի։ Օ՜։ Քրական գործի շրջանակներում ծանոթ անուն է կիսաբաց լուսամուտների համար։ Քրական գործի շրջանակներում Թագուհի Բոյախչյանը ընձև իրան դրսևորեց, որ ես էլ եմ աշխատել գյուղապետարանում որպես քարտուղար։ Իմ ձեռագիրը ուղարկեցին ձեռագրաբանական փորձակնության, ուղարկեցին 99 թվի աշխատակցուհու ձեռագիրը, մեկ էլ Թագուհի Բոյախչյանի ձեռագիրը։ Այսինքն Թագուհի Բոյախչյանը հոչեր դնի ծխամայծանում, ինչ որ բան գրեր, ինքը պետք է ասեր քարտուղարուհուն, քարտուղարուհին գրեր։ Այդ ընդհանրը կատարվել է 2000-ից 2004 թվի աշխատակիցների ձեռագրով, Թագուհի Բոյախչյանի հանձնարարականով։ Ես միանշանակ ասում եմ իրան, ու ես իրավապահ մարմիններին նորից խնդրել եմ ու կխնդրեմ, որ քրեական գործը բացվի։ Կարշվելա, գործը կարշվել են զուտ Թագուհի Բոյախչյանի խնդրանքով, թե եսիմ ինչ, թե եսիմ ինչ պահանջներով։ Բայց ես նորից եւ նորից խնդրում եմ իրավապահ մարմիններին, որպեսզի այդ գործը բացվի։ Քրեական գործը չպետք է մնա փակ։ Իրանք էլ Կարինե Բադալյանը եւ իրա փաստաբան ահմադի քրեական գործը կարճվելա, ինչի մասին է խոսքը, ինչ կեղծիքի մասին է խոսքը։ Այսինքն 2000-ից 2004 թվի աշխատակիցը գա 89-99 թվի ծխամայծանի մեջ կեղծիք անի, ջնջում անի, դա չի համարվում կեղծիք։ Դուք որտեղից այդ մանրամասներին տեղյակ եք։ Ես դատական process-ների մեջ եմ, 4 տարի է այսը դատական process-ների մեջ։ Արդյոք ձեր գյուղապետանում որոշակի ժամանակ աշխատելը ձեզ իրավունք է վերապահում հասկանալ կամ գուցե մատնանշել այն հանգամանքների վրա, որոնք կատարվում են գյուղապետարանում ոչ այդքան օրինական ճանապարհով։ Հնարավոր է, որ դա էլ ինչ որ օգնության հասնի ինձ, բայց ես իշխան ձեր աշխատելու ժամանակ գյուղապետարանում նման տեսակ անօրինական քայլեր եղել են։ Ոչ մի դեպքում, այդ ձևի եթե անօրինականություններ, մենք հիմա ճաղավանդակներում կլնեինք, մենք հիմա դատված կլնեինք, այստեղ նստած չէինք։ Բայց ինչու եք մտածում, որ ձեզ այնց հետո պետք է լիներ նման անօրինականություն։ Քանի որ ասեմ, 1800 մետրի պատմությունն է։ 1800 մետր հողը ես չգիտեմ որդուց է հայտ եկավ, ու մեկ էլ վարչական դատարանին կադաստրը պատասխան է ուղարկում, որ մենք այդ համարի եսիմ ինչ համար էր ընդ գրված, Կարինե Բադալյան, մեկ էլ Արմայից Բադալյանի անվան ծխամատյանով 1800 մետր հողամասը դատական վճռով տրված է ուրիշ 2014 թվի դատական վճռով։ Ձեզ լսելուց ես հասկացա, որ բավականին խելացի անձնավորությունը կիրթ գրագետ։ Այդ դեպքում երբ քրեական գործեր հարուցված, դուք ինչու միջնորդություն չեք ներկայացել, քանի որ ինքներդ անձամբ աշխատել եք այդ նույն գյուղապետարանում եւ հիանալի գիտեք, որ այդ թվերին կատարվել է այդ կեղծիկը եւ տվյալ աշխատակցի դատաձեռնաբանական փորձակնության չի ուղարկվել ստորագրություն, այլ մեկ այլ աշխատակցի ստորագրություն է ուղարկվել։ Ինչու միջնորդություն չեք արել հենց հատկապես այդ անձի ստորագրությունը ուղարկել կեն դատաձեռնաբանական փորձակնության։ Ես ասեմ, ես չգիտեի կոնկրետ ով այդ թվերին աշխատել 2000-ից 2004 թվի, ես կոնկրետ չգիտեի ով աշխատել։ Ես քննիչին ասում եմ, որ պարոն քննիչ կատարվել է հանցագործությունը 2000-ից 2004 թվի աշխատակիցների կողմից, ոչ թե 96-ից 99 թվի աշխատակիցների։ Դուք պարզապես կարող եք միջնորդություն ներկայացնել, որ խնդրում ենք ստուգել եւ համապատասխան անձի ստորագրությունը։ Իրավաբանական կրթություն չունեմ, երևի այդ պահը չեմ կարացել ես օգտագործեմ, իրանք էլ քննիչն է երևի այդ պահից օգտվել։ Իսկ քննիչը պատասխանել ձեզ։ Քննիչը պատասխանեց, որ կուզենայի ձեզ օգնեի։ Ես այդ զայնագրությունները ամեն ինչն էլ ունեմ, կուզենայի ձեզ օգնեի, բայց ցավոք սրտի չեմ կարող օգնեմ։ Ինչ զայնագրությունների մասն է խոսքը։
Ես իմ համար առանձին զայնագրություն եմ արել, թե քնի չի ձև, այս պատասխանում, որ կուզենայի կօգնեի, ամեն ձև կուզենայի օգնեմ, բայց չեմ կարողանում։ Ինչու՞։ Ես էդի չեմ կարում իմանամ, երևի որտեղ հարցեր կա, միմպետ, գյուղապետ, համադասարանցի, համագյուղացի, ձևի բարեկամական կապեր, ով ում հետ է համադասարանցի, որ դա կապում է իրար։ Միմպետ, գյուղապետ, Վարդենիսի միմպետ, գյուղապետ։ Ես անձամբ դիմել եմ նորից Բաղյանին, գործը կարճելուց հետո, որպեսզի վերանայեն գործը, ինքը իսկ պատասխանել, որ ձեր գործը վերանայված վերջացած է, գործ չկա, այստեղ։ Լիլիթ, ինձ թվում է ձեր հիշողությունն էլ չի դավաճանում ձեզ, Տիկին Բոյաղչյանի վերաբերյալ մենք քննարկում մեր տաղավարում ունեցել ենք, եւ ոչ միայն Բոյաղչյանի, այլ նաեւ Բոյաղչյանի որդու ճակերտների մեջ սխրագործությունների վերաբերյալ մեղադրական եզրակացություն վերնագրված, այո, թեման։ Եվ այս անգամ ևս մենք որոշեցինք Բոյաղչյանի հետ հաստատել կապ, հիշեցնում եմ, նա Ծափաթաղի գյուղապետն է, տեսնենք թե ինչ է հեռախոսակապի միջոցով նա պատասխանել կիսաբաց լուսամուտների խմբագրությանը։ Տիկին Բոյաղչյան, ձեզ կիսաբաց լուսամուտներ հաղորդաշարից եմ զանգահարում։ Պարզապես իհարկե շոուչի, իհարկե շոուչի, պարզապես ահա Տիկին Բոյաղչյան նույնիսկ չլսեց, թե ինչի համար էր կիսաբաց լուսամուտների լրագրողը զանգահարում իրեն։ Մենք արդեն հասկացանք ձեր խիստ դրական վերաբերմունքը մեր հեռուստատրագրի, իսկ ավել կոնկրետ ձեր կողմից արտահայտված շոուի վերաբերյալ, իսկ հիմա իմ ուշադրությունը կխնդրեմ բոլորի ուշադրությունը ավելի ճիշտ հրավիրել հանգամանքի վրա, որ գյուղապետը պարզապես չի կատարում սեփական պարտավորությունները եւ նույնիսկ ինֆորմացիա չի տալիս այն ամենի մասին, ինչի կոնկրետ իրեն է վերաբերում։ Այ այս հանգամանքի վերաբերյալ կուզեմ լսել պատասխան օրինապահ բոլոր մարմիններից։ Հարգելի ոստիկանապետ, դատախազ, մարզպետ, մենք սպասենք նաև ձեր արձագանքներին։ Իսկ մինչ այդ, Լիլիթ, լսում եմ ձեզ։ Ես Իլը Ռոման հայտնեմ, որ իհարկե Տիկին Թագուհուն բավականին այսպես հիանալի ճանաչում են կիսաբաց լուսամուտներ նույն մեղադրական եզրակացություն հաղորդաշարի շրջանակներում։ Ես ինքս անձամբ եմ ուսումնասիրել այդ քրեական գործը, որը հստակ կարող եմ ասել եւ պատասխանատու եմ իմ խոսքերի համար, ամբողջությամբ կատարվել է անօրինականության շրջանակներում։ Անմեղ մի անձ այսօր գտնվում է ազատազրկման վայրում։ Իսկ ինչ վերաբերվում է նրան, որ Տիկին Բոյաղչյանը որպես անձ չի հանդես գալի, այլ որպես պաշտոնյա եւ պարտավոր է տեղեկատվության ազատության օրենքը չխախտել եւ բոլորին տալ համապատասխան տեղեկատվություն կապած գործի հետ, դա արդեն կարծում եմ իսկապես իրավապահ մարմինները դրանով կզբաղվեն, մենք անպայման բողոք կներկայացնենք, որ մեզ զրկել է ինֆորմացիա տեղեկատվություն ստանալու։ Ինչ շատ հետաքրքիր է, որքանով է նա իրավասու պաշտոնական դիրքի չարաշահում է, արդյոք սա խախտում է բոլոր տեսակի իրավունքների, նորմերի եւ մնացածի սահմանները, եւ որքանով է ճիշտ պաշտոնական հարցը տեղափոխել անձնական դաշտ, ինչը քիչ առաջ հեռախոսազանգից պարզ է դառնում։ Բաց թողության արդյունքում, անպատժելիության արդյունքում միայն։ Ես դա եմ ուզում հարցնել, գյուղապետը որքան ժամկետով կարող է լինել նույն պաշտոնին ըստ ՀՀ օրենսդրության։ Իրա դեպքում արժանապետ։ Ընդհանրապես 14 տարի է արդեն։ Տվյալ դեպքը չէ, ես օրինական նկատի ունեմ։ Քանի որ ընտրություններով է դա պայմանավորված, իրենք իրավունք ունեն։ Դուք գնում եք ընտրությունների, ձեր գյուղապետը վերընտրվում է։ Աման տարի։ Ձեր լավ, ձեր ընտրությանը չեմ գնացել։ Հասկացա։ Ձեր համագյուղացիները գոհ են իրենց գյուղապետից։ Մեր համագյուղացիները մեր գյուղերի սխալը գիտեք ինչումն է, եւ ինչու են մեր գյուղերը չեն բարգավաճում։ Ինքնա նստում է մեկը եւ դառնում է տվյալ տարածքի նախագահը։ Ամեն տեսքով, ամեն տեսանկյունից եւ քամում է եւ աշխատում է ձեր ասելով չարաշահելով իր պաշտոնը։ Դա ի՞նչ է, միայն գյուղերի խնդրն է, թե ավելի մեծ մասշտաբով է դա այդ խնդիրը։ Ես հիմիկվա բանով եմ ասում, իհարկե դա մեծ մասշտաբով է։ Եվ դրա համար ամեն ինչ ներելի է,
դրա համար այսօր ով էր համադասարանցին Միլպետը Միլպետը կապի մեջ է գյուղապետի հետ դե արի հարց լուծի արի ապացուցի որ հետին թվով այդ թուղթը չի ստորագրվել մարդ որը երբեք այդտեղ չի եղել մարդ որը երբեք չի ապրել մարդ որը ապրել է քանի տարի այդ նույն տանը այսօր այդ տան տերը չի Եկեք ոչ թե դիմենք, որպեսզի դրանով զբաղվենք, եկեք հասկանանք, ում է դա պետք, որովհետև այն մարդկանց, ում մենք այսօր շատ դեպքերում դիմում ենք, տվյալ մարդիկ, մեր դիմած մարդկանց, դրանց մարդիկ են լինում մեծամասնությամբ։ Եվ սխալը վատը նրանում եք, ուղղակի ես չեմ հասկանում, շահը ինչումն է, ես անընդհատ այդ Կարինե է անունը, հա, վճարում է, ինչ է անում, վճարել կարել է մի անգամ, բայց դա պաստորեն սիստեմատիկ է, եթե ինքը սենց բռնած է, որ չէ, չգիտեմ, պետք է ավելի երևի, հա, մեր մոտ արդեն գիտեք, որ պահն է անցնում, Եվ որ մենք դա մասայականացնում ենք սոսցանցերից բռնած, լրատվամիջոցներով վերջացրած, կանգ մակարակը սկսած նրանից, մյուսով վերջացրած։ Եվ արդեն խայտառակության շեմին ինչ-որ սառույց տեղից շարժվում է։ Հենց այդ ձեր չակերտավոր խայտառակության շեմին և գուցե չհասնելու համար, տիկին Կարինեն մինչ եթերը դիմեց բոլոր միջոցներին, գրեթե, խոչընդոտելու համար այսօրվա թողարկման հեռարձակումը և թե ինչ ծանոթներ խառնեց մեջտեղը, որպեսի կիսաբաց լուսամուտները չհեռարձակվի, եթե ես կբացահայտեմ միայն փոքրիկ դադարից հետո, հեռու չգնաք։ Դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները Ծխամատյանից դուրս, եթե նոր եք մեզ միացել, ապա ծանոթացեք մեր այսօրվա թեմային։ Աշոտ Պետրոսյանը 30 տարի ապրեց իր մայրիկի և նրա երկրորդ ամուսնու Արամայիսի հետ, բայց այդպես էլ չկարողացավ լավ հարաբերություններ ունենալ Արամայիսի աղջկա Կարինե Բադալյանի հետ։ Հոր մահից հետո նրանց հարաբերություններն էլ ավելի սրվեցին և այսօր Աշոտն ու իր մայրը արդարության վերջին հույսով ծափաթաղից հասան երկրի TV1 թոք շոուի տաղավար Ծուխ Ծխամատյանում կիսաբաց լուսամուտներից ներս։ Մենք դες համար նաև ունենք հեռախոսազանգ տիկին Կարինեի հետ, ում հետ մենք վերջապես կարողացանք միայն առերես խոսել հենց այս թեմայի շուրջ միայն հեռախոսակապի միջոցով։ Խնդրում եմ ինձ բացահայտեք նաև այն հանգամանքները, ինչպես պարզ դարձավ, որ գոյություն ունի կտակ, որը արվել է 2009 թվականին, եւ ձեր խորթ հայրը Աշոտ մահացել է 2010-ի դեկտեմբերին, որից հետո եւ բացվել է կտակը։ Որից հետո գնացինք որ նոտար, որ կտակը բացենք։ Ծխամատյանը եւ մահվան վկայականի միջեւ, որը որ մահվան վկայականը Կարինեն ինչ չտրամադրեց, ես շատ դժվարությամբ Երևան քաղաքին անծանոթ լինելով հազիվ հասա թաղման բյուրո Էրեբունի շրջանի, այնտեղից մահվան վկայականի երկրորդ պատճեն վերցրեցի, եկանք նոտար, որ նոտարում բացենք, Այնտեղ կտակի մեջ գրված է Արմայիս, իսկ Արամայիս։ Չէ, կտակի մեջ Արմայիս է, իսկ Ծխամատյանի մեջ Արամայիս։ Ինձ նոտարը Բաց թողնված տարի պատճառով։ Այո, բաց թողնված տարի պատճառով ինձ ուղարկեցին կադաստեր, որպեսզի ես ուղում կատարեմ։ Գրքույկի մեջ նորից գամ նոտարի մոտ, որ Այսինքն դեռ պետք է ապացուցել, որ դուք Արամայիսը նույն Արմայիսն եք կտակում։ Ես գյուղապետարան եմ։ Արդյոք միայն այդպես է, թե ոչ, մենք դեռ Լիլիթի հետ կհասկանանք։ Բայց մինչ այդ ուզում եմ նաև միասին լսենք տիկին Կարինեին, իդեպ տիկին Կարինեն հանդիպել է կիսաբաց լուսամուտների աշխատակազմի հետ, աշխատանքային ժամից դուրս, բայց հեռուստատեսության տարածքում, եւ մեզանից յուրաքանչյուր շրջապատում ունի մարդիկ, այդ թվում մենք էլ կոլեգաներ, ընկերներ, ինչու չէ նաև համադասարանցիներ, համակուրսեցիներ, եւ այո, գուցե ունենք նաև ընդհանուր եզրեր շփման, բայց դա դեռ ոչինչ չի նշանակում։ Շնորհակալ եմ իմ բոլոր կոլեգաներին ճիշտ հասկանալու համար այն հանգամանքը, որ այսօր անկախ բոլոր հանգամանքներին ճշմարտությունը պիտի եթերում երևա։ Դե ինչ, լսենք նաև տիկին Կարինեին, թե ինչ է նա որպես հանգամանք եւ իր ճշմարտություն առաջ քաշում։ Տկլոր բոբիկ մայր եւ տղա, տկլոր բարի բուն իմաստով։
Եկել են ապրել են իմ ծնողների տանը, ապրել են, կերել են, մեծացել այդ տղան, ինչ որ այդ հայրս աշխատել է, իրանք էլ են օգտվել, միասին ապրել են, բայց երբեք հայրս չի ուզել, իրանց ստոր լինելու պատճառով, տականք են, իրանք չորրորդ կարգի մարդ են, իրանք ապրում են Վարդենիսում, դարել են, կտակ են անել, խաբել են, ասել են, օգնություն են տալիս, ծնողիս տարել, տեսան, որ իրա ձեռը ոչինչ չեն գնում արդեն, այդ կինը իմ հոր հետ ապրել է, բան չունեմ ասելու, ամբողջ կյանքում ասել է, ինձ տնից բաժին չի հասնում, ինձ տնից բաժին չի հասնում, իմ հայրն էլ ասում էր, կարն էլ միակ աղջիկն է, տունը իրանն է, այլապես կզակսավորվեր իր մոր հետ, կամ գոնե նվազագույնը կգրանցեր իր մոր հետ տանը, երբեք մտքով չի անցել, որ անի, ասել է, եթե դու տան պատճառով ես իմ հետ ապրում, դնա, ես քեզ տուն չունեմ տալու, եթե ես ինչ-որ բան սխալ եմ ասում, Աստված թողին չների, ես էլի եմ իրա մորը բաժին տալու, բայց չեմ ուզում, որ ստոր ճանապարհով իրանք սիրանան իմ ծնողի ունեցածքին, ես իրա մորը մինչև հիմա իրա մայրը ապրում այս տանը, ես նոր չեմ գնացել դիմել, թե ինչ ես ապրում, ինչի համար, ապրում եմ ես իրանց, իմ մոտ նող կանք առաջան, ես որ իրանը լսում եմ. Չորրորդ կարգի մարդիկ, ինչպես հասցրեցին ձեզ արդեն պիտակավորել, զակսավորված լինելու հանգամանքը կուզեմ հասկանալ, ինչու իրականում զակսավորված չեք եղել։ Ես նրա համար չեմ զակսավորվել, հայրս 41-42 թվի մնացել ապրոնտում, ես ասել եմ պիտի իմ հայրական ազգը պիտի պաշտպանեմ, որովհետև իմ հերը ապրոնտումն է մնացել։ Ազգանունը չփոխեիք պարզապես։ Ես էլ տհնց եմ ուզել, իմ հայրական անունը պիտի մնա, ռեխեսել եմ Պետրոսյան Կիրիլ տվել, Սրահայն ասաց Գոնջորյան Կիրիլ, ասաց չէ, պիտի Պետրոսյան Կիրեմ, իմ հայրական ազգը թող մնա, որևէտեմ իմ հերը 42 թվին պրոնտումն է մնացել, ռախս գնացել է Օմարի Սարը, ես գնացել եմ հետևից Օմարի Սարի ծբերել, չեմ թողավ որպես ինձ զոհվի։ Դուք 90-ականների վերջին տեղափոխվել եք այլտեղ բնակություն հաստատելու և տիկին կայանել են շեշտեց այն փաստը, որ այսօր այս կրվա խնձոր տանը ապրում է միայն ձեր մայրը, ինչի դուք էլ ունեք ծանկություններ այդ տան հետ, կապված եթե մանավանդ ենտեղ չեք ապրում։ Ապրում եմ Վարդով։ Բյուրեղավանում։ Այո, բյուրեղավանում, իսկ որպեսի մորս և իմ 30 տարվա արարքը չտիրանա ինչ-որ մի հատ կարին է, որը որ իշտ ասում է չորորդ կարգ, երևի ինքը ես իմ ովա։ Կներեք, ինչ-որ մի կարին է չի, իր հոր օրինական ժառանգն է։ Հա, եմ Մայրիկ ջան, այս աղջիկը կարին է, օրինական ժառանգ է։ Թող օրինական ժառանգ լինի, ես դուրսումը մնամ, նա տուն տան տրտերն է։ Դուք չեք մնա դուրսը։ Հարգելի տիկին կարին է, ես հայտնում եմ ձեզ, որ վաղը և է դատարան կներկացվի հայցադիմում պատիվ պահանջելու պահանջով։ Միրոպ է կարելիա, ես մի բան։ Խնդրեմ, իհարկե տիկին։ Եթե իրեն աղջիկներ, սիրուն աղջիկ, իրեն աղջիկներ, 89 թվին, ինչու էր իմ ռեխ են դրա հետ գալիս, ես կամ թե չէ իմ մայրը, ես այդ ամբողջը բերել եմ դրել ստեղ, իրեն օժիտը ես եմ բերել, եթե տուն ուներ, մայրական տուն ուներ, օժիտ ուներ, ինչ-որ ուներ, կեկեր ներկայանոր, ինքը բերել։ Մայրիկ ջան, ես մեկնաբանում եմ, ոչ, դրա մասին չի խոսքը, մենակ այն, որ փաստաթղթով այդ աղջիկը համարվում է իր հոր օրինական ժառանգը։ Ես չեմ ժխտում, իր հոր աղջիկն է, բայց սեփական աղջիկը, սեփական հորը, հոգեկան, ես բարոյական կողմը չեմ, ես իրավական կողմն եմ ձեզ ներկայացնում։ Նույն ձև ժառանգն էլ իր մոր որդին է նստած և այդ տունը ներողություն։ Նրա հորա, 30 տրվան է։ Իհարկե ունեն է իրավունքը, որովհետև դա համատեղ, չէ,
ամուսինների համատեղ կյանքում, ճիշտ է։ Հիմա Լիլիթը կներկայացնի, ով ինչ ունի, արդեն կտեսնենք, որ իրանք էլ ունեն, իրանք էլ ունեն, բայց ունեն են բաժինը, ինչը, որ հորն է։ Իհարկե, հիմա քանի որ որդին պետք է պահանջի, իր մոր բաժինը ենթադրենք, մայրը պետք է գրանցված լինի այդ տանը համատեղ կյանքում, վաստակած, ապրած և բայլած։ Ես հիմա չբացեմ փակագծերը, հիմա Լիլիթը կներկայացնի։ Ես զարմանում եմ մի հանգամանքի վրա, որ մենք չենք կարողանում զատել մի բան, որ այստեղ ամբողջովին տիրապետելու մասին չէ խոսքը։ Առաջին հերթին դա առհասարակ երկուսի կողմից խորտ և հարազատ հայրիկի կողմից ընդունած նվեր ժառանգություն պիտի լինի։ Խոսքը որոշակի չափաբաժնին տիրապետելու մասին է, ոչ թե ամբողջովին տանը, բայց կտակում միայն ներեղություն, արմայիս արտահայտությունը չէ, որ սխալ է արված և թույլ չի տալիս այն օրենքի ամբողջ ուժով օրինական ճանաչել։ Ես պետք է չարաշահեմ ձեր համբերությունը ու կարդամ կտակը։ Կտակը կազմվել է 09-03-2009 թվականին։ Արմայիս Ռուբենի Բադալյանը ծնված 00-00-1928 թվականին, հավանաբար այդ թվականին, քանի որ շատ էր այդպիսի դեպքեր լինում, ծննդյան ամիսն ու օրը չէին նշում, այդ իսկ պատճառով էլ միայն տարեթիվն է եղել, զարմանալի չի, հաճախակի են հանդիպում նման դեպքեր։ Սույն կտակով անձնագրային տվյալներ է բնակության վայրը, որը կարծում եմ, որ իր անձնագրային տվյալներին համապատասխան է։ Սույն կտակով իմ իդեպ, իմ մահվան, անում եմ հետևյալ կարգադրությունը։ Առաջին, համատեղ սեփականության իրավունքով մեզ պատկանող սեփական բնակելի տան, տնամերձ ցողամասով, օժանդակ շինություններով համապատասխան մասը, որը գտնվում է Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզի Ծափաթաղ համայնքում, ես կտակում եմ ամբողջությամբ Սեդա Հակոբի Պետրոսյանին։ Երկրորդ կետ. Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի 1194, 1205, 1208, 1209 հոդվածների բովանդակությունը նոտարի կողմից բացատրված է, կտակը ընթերցվեց նոտարի կողմից բարձրաձայն, և իհարկե կա նաև գործում ՎԿ-ը։ Ճիշտ ասած, զարմանում թե ինչու այս դեպքում ՎԿ-ը եղել, ձեր միակ փրկությունը սկզբից եւ այդ ասեմ ՎԿ-ն է։ Հիմա առադառնամ կտակին։ Նախ առաջինը կտակում գրված է, կտակն ընթերցվեց նոտարի կողմից բարձրաձայն։ Եթե տվյալ նոտարը մեկնաբանությունը կթողեմ նոտարական պալատին, բարձրաձայն ընթերցում է, և այդ նոտարում գրված է համատեղ սեփականության իրավունքով մեզ պատկանող, այսինքն մեզ նկատի ունի ինչը, տվյալ դեպքում կտակում չէր կարող մեզ բառը հանդես գալ։ Այո, համատեղ սեփականության իրավունքով ինձ պատկանող այս մասնաբաժինը կամ այս չափ մասնաբաժինը ես կտակում եմ տվյալ անձնավորությանը։ Եթե ինքը գրել է մեզ, այդ դեպքում պետք է մյուսի համաձայնությունը լիներ։ Հիմնականում մյուս կողմի համաձայնությունը համատեղ սեփականության իրավունքով պատկանող անձի լինում է նվիրատվության, արգու վաճառքի դեպքում։ Տվյալ դեպքում, եթե կտակ է, միայն կարող էր իր մասով և իր անունից ինքը կտակը կազմել։ Այստեղ ինչու ես ասեցի միակ փրկությունը ձեր գործով ՎԿ-ն է, Լյովա Ղազարյան կենթանի է, ոչ չէ։ Այդ դեպքում պարոն Լյովա Ղազարյանը կարծում եմ դատարան կներկայանա, կներկայացնի, որ պարոն Արամայիսը իր մտքով է և իր կամքով է այս կտակը գրել, և բնականաբար մեզը այս դեպքում, ինչպես նաև Արմայիսը, կհամարվի տեխնիկական սխալ։ Բայց ինչպես դուք ասեցիք, մեկ տառ էր բացական, ոչ, հարգելներս, այդ մեկ տառը կարող են ամբողջական անբավարարության հիմք հանդիսանալ, եթե դուք չապացուցեք, որ Արմայիսը և Արամայիսը տվյալ դեպքում նույն անձ են, տվյալ դեպքում մենք ունենք դատարանում մեկ գործ, որ մենք ժառանգության իրավունքից անձին զրկեցինք միայն այն դեպքում, որ իր ծնողներից մեկին, իհարկե ես վստահ եմ, որ դա այդպես չի, եթե փաստաթուղթը այդպեսին է, ուրեմն դատավորը պարտավոր է փաստաթղթի հիման վրա վճիռ կայացնի, Վարդուշ և Վարդանուշ բառերի մեջ էր խոսքը գնում։ Կտակն էլ ագրված հայտարարագիրներ։ Հիմա դուք պետք է ապացուցեք, որ Արամայիս և Արմայիս անձերը նույն անձիկ են։ Նույն Կարինե Բադալյան։ Ես համոզված եմ, պատմության քարուղիներով եթե շրջում ենք, ապա մի ստորակետն էլ մի ամբողջ կյանք է փոխում, Պամիլովեց Նիլզա Казнить, Ев Памиловец, нельзя.
կազմից։ Ստորակետը դնելուց ամեն ինչ փոխվում, այս դեպքում օրենքը մնում է նրբություններով հենց օրենք։ Նոտարի մասով ես կարծում եմ, որ Տիկին Թարխանյանը իր կարծիքը կայտնի, իմ կարծիքը այն է, որ ցանկացած պաշտոնյա առավել եւս երբ ինքը գործ ունի օրենքի հետ, պետք է շատ կիրթ լինի։ Գիտեք ինչ, միշտ պետք է սովորել, առավել եւս իրավաբանը պետք է չդադարի ամեն վարքյան կարդալուց։ Դե ինչ, հենց հիմա եւս մեկ դադար, որից հետո մենք կվերադառնանք տաղավար ամփոփելու համար ստեղծված իրավիճակը։ Ծխամատյանից դուրս կիսաբաց լուսամուտներից ներս մենք վերադառնալով տաղավար, առաջին հերթին հիշեցնում ենք կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին։ Մենք այն ստեղծել ենք, որպեսզի միասին կարողանանք պայքարել այն ընտանիքների համար, ովքեր դժվար կացության մեջ են եւ ձեր օգնության կարիք ունեն։ Կատարեք անվանական դրամական փոխանցումներ այն հաշիվներին, որոնք տեսնում եք ձեր էկրանի ներքևի հատվածում, կամ յուսական օգնություն ցուցաբերելու համար զանգարեք մեր թեժգից +374 60 53 17 Տիկին Թարխանյան։ Ինչ վերաբերում է ճամբարակին նոտար Տիկին Մելիքյանին, հետևյալն է հարցը։ Երբ որ կտակը կազմել են, այնտեղ գրել որ ամբողջ գույքը կտակում է ձեզ, արամայիս է, այսինքն։ Բա այդտեղ հաշվի չի առնում, սեփականության վկայական կա, որի մեջ աղջիկն է ներառված։ Այսինքն արամայիսը կարող էր միայն իր մասնաբաժինը ձեզ կտակել։ Նա իրավունք չուներ ամբողջ գույքը ձեզ կտակեր։ Այստեղ մեղավորությունը միայն նոտարինն է։ Ոչ մի դեպքում։ Ոչ մի դեպքում։ 30 տարվա կնիկ եմ լել, իմ մարդը կտա։ Ուրան աղջիկներ, ուրան աղջկավերակը կտակը։ Մայրիկ ջան, նորից եմ կրկնում։ Աղջկավերակը կտակը։ Նորից եմ կրկնում ձեզ, տղան երևի ավելի լավ կհասկանա։ Մենք նորից եմ իրավական։ Տիկին Թարխանյան, այո, իրավական առումով այնիշ տեսնում ենք, ընդհանրապես ընտանիքը պնդում է, որ ժամանակի ընթացքում նույն վերոհիշյալ գյուղապետի թեթև ձեռքով է, մենք որևէ մեկը չեն կարող դա պնդել, չեն կարող ապացուցել։ Խոսում ենք ընդհանրապես նրա մասին, դուք դրա մասին սկզբից մեր ձեռքում փաստաթուղթը հետևյալն է, սեփականության վկայականը, որտեղ ունի Մայրիկ ջան, ինքը իր բաժինը, արամայիսը իր բաժինը, մասնաբաժինը կարող է ձեզ կտակել, բայց աղջիկանը չի կարող կտակը։ 30 տարվա կնիկ եմ, ես եմ ծիրել այդ տները։ 130 տարվա եղեք։ Բայց ես եմ ծիրել։ Դուք ձեր մասնաբաժինը ձեր տղային չեք կտակել։ Չէ։ Ես իմ բաժինը լոխեմ տունը իմնա։ Ոչ մեկին էլ չեմ տալու։ Տղային էլ չեք տալու։ Իմ տանը չքանձաս։ Այդ դու, բայց արամայիս այդ իրավունքը չուներ։ Այստեղ նոտարի սխալն է։ Նոտարի սխալ չէ։ Նոտարը կներեք, այդտեղ պարզ գրված է։ Այդ ժամին օրը մը դուք էլ նոտարին եք, հա, կաշառը։ Չէ, կտակի մեջ պարզ գրված է, որ արամայիս Բադալյանը իրենց պատկանող ամբողջությամբ տալիս է։ Համատեղ սեփականությանը տենց է գալել, որ իրան մասնաբաժինն է կտակում Սեդա Պետրոսյանը։ Այո, իրան մասնաբաժինի տերը կարող եք լինել դուք, բայց ոչ Կարինեի մասնաբաժինը։ Ես Կարինեն դարելա գեղց հիմքերով այդտեղ սեփականատեր։ Դե ուրեմն ապացուցեք գեղց հիմքերը։ Ես ապացուցեմ, թղթերը ես ներկայացնում եմ, այնտեղ որ 4 հոգով եք եկել։ Մի րոպե, Կարինե Բադալյանի, եթե սեփականաշնորել են 1800 տնա մեր հողամաս կիսաշինությունով 1991 թվի ապրիլին, իսկ Կարինե Բադալյանը հաշվառվել է 1991 թվի մայիս ամսին, ու ոչ մի անգամ այդ գյուղում չի ապրել։ Այսինքն մի ամիս առաջ գյուղապետ Թագուհի Բոյախչյանը թե ով իմացել է, որ պետք է Կարինե Բադալյանը գա գյուղում հաշվառվի, մի հատ էլ տնամերց հողամաս է փականաշնորեն։ Պարզապես այստեղ դրա պատասխանը, որ դու ձեզ իմանամ, էլի ու՞մ ես իմանամ։ Հայաստանի Հանրապետության սեփականաշնորհման օրերս գրքով այդ ձեի բան չկա։ Կարևոր հանգամանք կա գործում, ինչպես դուք ասեցիք, մինչև սեփականության վկայականը ստանալը, այդ բնակարանը եւ հողատարածքը տրված է եղել սեփականաշնորհմամբ։ Հողատարածքը ո՞ւմ է նոր սեփականաշնորհումը եղել։ Այդ տունը փոխանակվել է։ Ոչ թե սեփականաշնորհը։ Իսկ ինչ բնակարանով է փոխանակվել եւ ո՞ւմն է սեփականության իրավունքով պատկանել։ Գուշչի գյուղում պատրաստված բնակարանում, որը որ պատկացել է, այդտեղ դիմումի ձևը պետք որ ելնի, ես ներկայացրել եմ դիմումի ձևը, Բադալյան Արմայից Պետրոսյան Սեդա, Պետրոսյան Աշոտ, Պետրոսյան Արևհատ։ Այդ 4 հոգու անունն է գրված մեջը։ Ադրբեջանում գտնվող բնակարանը ո՞ւմ սեփականությունն է եղել։ Բադալյան Արմայիսի։ Ու նրանից հետո շարունակությունն էլ Ծխամատյանով իրանք մենք ենք եղել։ Հարգելիներս, ուրեմն քանի որ այդ բնակարանը եղել է փոխանակման արդյունքում ձեռք բերված բնակարան, իսկ նախնական բնակարանի միակ սեփականատերը հանդիսացել է արամայիսը, հետևաբար նաև այս բնակարանի սեփականատերը պետք է հանդիսանար արամայիսը։
կտակը մի պամ մի կողմ ենք թողում։ Եվ Կարինեն, քանի որ իր հարազատ դուստրն է, տվյալ դեպքում ըստ օրենքի նաև իր առաջի հերթի ժառանգն է, այսինքն լիարժեք իրավունքներ ունի ժառանգական զանգվածի նկատմամբ իր իրավունքները տարածելու, որը ինչպես նաև ինքը անում է։ Իսկ ինչ վերաբերվում է ձեր մասով, քանի որ Տիկին Սեդան քաղաքացիական ամուսնության մեջ է գտնվել պարոն Արամայեսի հետ, հետևաբար չի կարող գույքային պահանջ ունենալ։ Միայն այստեղ հարցը ձեր կողմից, կարող եք դուք բարձրացնել կտակի մասով։ Իսկ կտակի մասով պարոն Արամայս միայն իր մասով կարող է ձեզ տալ, այսինքն տվյալ տունը լավագույն դեպքում պետք է բաժանվի երկու մասի, մեկ մասը հասնի ումը կտակված է այդ բնակարանը, իսկ մյուս մասը և մնացած ժառանգական զանգվածով, քանի որ Կարինեն ժառանգությունը ընդունել է ըստ օրենքի, մենք պետք է հարգենք օրենքը, ըստ օրենքի ընդունված ժառանգությունը դա նշանակում է ոչ միայն ժառանգության մի մաս, այլ ամբողջ զանգված, դա կլինի ինչպես պարտքերը, այնպես էլ բոլոր գույքը և դրամային միջոցները։ Այսօր դուք միայն կարող եք վիճարկել բնակարանի 50%-ի մասով։ Տիկին Զինա, լսում եմ ձեզ։ Իհարկե իրավաբանները իրենց գործը արեցին, բայց ես որպես հոգեբան ավելի շատ հոգեբանական ճիշտ լուծումը տեսնում եմ բարոյական տեսակետի մեջ։ Ես հասկանում եմ, որ Տիկին Սեդա, դուք 30 տարի ապրել եք մի մարդու հետ, որին համարել եք ձեր ամուսինը, ցավոք սրտի չեք օրինականացրել։ Այս պահին ուզում եմ շատ կարճ, շատ հակիրճ, որտեղ երկար խոսելու բոլորովին խնդիր չեմ տեսնում, ձեզ էլ բերել բարոյականության ենդաշտ, որ դուք հարգեք Այրունը։ Ես չեմ կարծում, որ այո, Այրունը ամենակարող է և մարդու տարիների վաստակը, մարդու կողքին գտնվելը ոչ մի իրավունք չի տալիս, դա իրավաբաններն են այդպես ասում։ Ես կարծում եմ, որ դուք էլ ունեք շատ իրավունքներ, բայց հասկացեք, դուք կարող եք իրար մեջ պայմանավորվել։ Տիկին Կարինե, այս մարդիկ եղել են ձեր հոր ընտանիքը, դուք ամուսնացել եք, գնացել եք, հեռու եք եղել։ Դուք բոլորդ, եւ Տիկին Կարինեն, եւ դուք Տիկին Սեդա, եւ ձեր որդին պետք է վիրավորանքները թողնեք։ Փորձեք իրար մեջ պայմանավորվել, որտեղ ուրիշ ելք չկա։ Միևնույն է, Տիկին Կարինեն էլ բաժին ունի այդտեղից, դայա բարոյական ճիշտ ճանապարհը, եւ դուք էլ ունեք այդտեղից բաժին։ Եթե միայն կտակի մասով հայրը ուզել է զրկել իր դստերը, դա ուրիշ խնդիր է, բայց չէ որ դուստրը կա այդ ծխամատյանում եւ կեղծիք ա եղել, թե չէ բարոյական մասով դուք պետք է հասկանաք, ինչ որ մի աղ աղամանում, լրիվ չի լինի, եթե Տիկին Կարինեի հացի վրա էլ աղը չլցվի։ Այդ դեպքում դուք բոլորը դուրս կգաք բարոյական դաշտ, չեք ունենա ձեր հետևից եկող վիրավորանքներ, չեք ընկնի այն դառը պատմության մեջ, որ ցավոք սրտի մարդկային ինչ-որ լեզվով կարմա է կոչվում։ Մի թույլ տվեք վերցնել այն, ինչ որ ձերը չի։ Եվ Տիկին Կարինե, դուք էլ մի թույլ տվեք ձեզ վերցնել այն, ինչը չեք վաստակել։ Այս մարդիկ կյանքով են վաստակել, եղել են ձեր հոր կողքին և հարգեք նրանց իրավունքը։ Իսկապես մեր իրավաբանները կարողացան ճիշտ լուծում տալ ամբողջ պատմության, ամբողջ խնդրահարույց իրավիճակներին։ Մնումետական կյանքի կոչենք։ Այո, կարծում եմ կկոչվի անպայման։ Հոգեբանական առումով սա այն տիպիկ կրկնա ամուսնությունների ֆենոմենն է, որը որ տարածված է առկա է մեր հասարակության մեջ։ Եթե հատկապես կրկնա ամուսնությունների սկզբնական փուլում չի լինում հստակ պայմանավորվածություն և հստակ փոխհամաձայնություն բոլոր անելիքների առումով։ Իսկ ինչ վերաբերվում է ստեղծված իրավիճակին, պետք է ասեմ, որ մնում է միայն և տղան, և մայրը, որցեն իսկապես մի քիչ ավելի լայն շրջանակով նայեն հարցին, ընդունեն այն իրավիճակը, թեև շատ հասկանալի է Տիկին Սեդայի հոգեվիճակը ստեղծված իրավիճակում, քանի որ որպես կին լիարժե կատարել է իր կանանցի կին լինելու մայրական պարտականություններն ու պատասխանատվությունները ամուսնու առջև, և կարծես մի տեսակ ներսի ըմբոստություն է այժմ առաջանում, ինչու ես չէ և մեկ ուրիշը, որը որ ոչ մի մասնակցություն չունեցել ընտանեկան կյանքի կայացման գործում։ Այնուամենայնիվ Տիկին Սեդա պետք է կարողանակ մտքի մի որևէ մասով ընդունել իրականությունը, որքան էլ որ դառն է ձեզ համար, այնուամենայնիվ պետք է կարողանակ ընդունել, որ ունի օրինական ժառանգորդ, ինչպես որ դուք ունեք տղա կանգնած ձեր կողքին։ Վլադիմիր, ես իմ կարծիքն եմ հայտնում, որ բարոյական տեսանկյունից ես համամիտ եմ ձեզ հետ, որ այդ տունը, որտեղ դուք ապրել եք 30 տարի, ձերն է, այդ օջախը, որտեղ դուք
եւ տխրություն եւ ուրախություն եք ունեցել եւ միջև վերջի օրը Արամայիսի կողքն եք եղել եւ վստահ եմ, որ նա ձեզ սիրել է, ինչպես նաեւ ձեր որդուն իրեն որդի է ընդունել հարազատ։ Իսկ ինչ-ինչ պատճառներով, ինչ-ինչ ճանապարներով Կարինեն դարձել է այդ տան իրական ժառանգորդը, կարծում եմ իրավական տեսանկյունից դա այդպես է եւ ցավոք սրտի ճանապարհ այլ չկա, ուղղակի պետք է գտնեք ինչ որ մի ձև, գոնե, ինչպես Լիլիթը ասեց, 50-50 բաժանելու եւ ձեր հետագա կյանքը կառուցելու եւ ինչ ասած, ինչ որ մի գույք գնելու եւ այս հարցը փակեք։ Ներեք, ես իրան առաջարկել եմ բանը մի 4 ամիս առաջ, մեր ընդհանուր ընկերները, իրա բարեկամը ու իմ ընկերը զանգեցին, պայմանավորվեցին, որպեսզի համաձայնության գանք։ Ես իրան առաջարկեցի 2 դրվակ։ Գնանք կադաստր, կադաստրով կիսենք։ Քեզ կնոջը։ Եթե չես ուզում, տարբեր գրքույկներ ունենանք, գնանք համասեփականատեր եղեք։ Կտակ, մտակ դնում ենք մի կողմ։ Պետք չէ, կտակը ճղում եմ կցեմենյա։ Իրանց մոտիկ բարեկամ ներքին գործերի գնդապետ Աունը չեմ իմանում, ինքը գործից լավ տեղյակ լինելով, մի շաբաթ հետո զանգեց ինձ իմ ընկերոջ հեռախոսով։ Դա գիտեք ինչ կա, Կարինեն, դեզանից $15,000 փող ա ուզում, որպեսզի ձեռք քաշի ամեն ինչից։ Այսինքն, եթե ես ունենամ $15,000, դեք դուք իրենք հատ տուն կառնեք։ Դուք չեք հասկանում, տիկին Կարինեն ժամանակի վրա է խաղում։ Նա չի ուզում այսօր ձեր հետ համաձայնության գա։ Ինչու՞, պարզ պատճառով, ի նկատի ունենալու մայրիկի տարիքը։ Հա, դա հասկանալի է, մենք էլ ենք հասկանում, եւ տիկին Կարինեն էլ գիտի, որ այստեղ մենք ոչ մեկս այն մարդը չենք, որ այդ ամեն ինչերը չհասկանանք։ Բայց տիկին Կարինեն պետք է հասկան, ոչ ոք երբեք չի կարող պատմության ընթացքը ընդհատել։ Ամեն ինչի պատասխանը շրջապտույտով գալիս է։ Եթե այսօր ինքը այս կնոջ տարիների կյանքը առհամարի, հետագայում շրջապտույտով նույն բանը կրկնվելու է իր կյանքում։ Ես կարող եմ իրեն ապացուցել։ Ինչպիսի հարցերով ինքը հիմա վերջակետ դնի, վերջացնի, պատմությունը չի վերջանում։ Հետագայում ինքը իր կյանքի փորձով հասկանալու է, որ այսօր ինքը վատ է վարվել։ Ես չեմ ուզում, որ ինքը կյանքի փորձով հասկանա, թող հավատա մեր խոսքին, թող մնա բարոյական դաշնում, հարգի այս կնոջ կեցությունը 30 տարի իր հոր կողքին։ Եվ մեկ անգամ նույնպես ասի, այո, ես զիջում եմ այն տարածությունը, որ այս կնոջն է պատկանում, կամ չի պատկանում օրենքով, բայց պատկանում է բարոյական նորմաներով։ Տիկին Կարինեն, լսում եմ ես, ինձ թվում է այդպես։ Ես վստահ եմ, որ Տիկին Կարինեն այստեղ իմ համար արդեն պարզ է, որ Տիկին Կարինեի համար սա ընդամենը գումարի խնդիր է եւ ոչ թե տան իր հայրական օջախի կամ չգիտեմ։ Այո, ես անկեղծ ասած այդքան պայծառ, վառ ու օպտիմիստ չեմ, որովհետեւ ժամանակը ինձ ցույց է տվել, որ խոսքը միայն գործ դառնալուց հետո եւ մամայիս հայտնի ամենայնպես իր կողմից եմ լսել անդադ։ Մինչեւ առուն չես թռնում մի ասա հոպ։ Ես առաջարկում եմ ի օրենքի սահմաններում առուն բարի բուն իմաստով թռնել, հետո մենք կասենք հոպ։ Այդ դրանից հետո մենք արդեն գուցե եւ հնարավորություն կունենանք շնորհավորելու միմյանց եւ այլն եւ այլն։ Առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։